1960-ին կառուցված 76-ին շահագործված հայկական ատոմային էլեկտրակայանը կարող է դեռ երկար շահագործվել։ Նոր ատոմակայան կառուցելու հեռանկար ներկայում չկա։ Ատոմակայանի երկրորդ էներգաբլոկի շահագործման երկարացումը ՀԱԵԿ-ին նոր կյանք կտա։ Կարող է շահագործվել մինչև 2036 թվականը։ Այս էլեկտրաբլոկը կարող է իր կյանքը երկարացնել նախ մինչև 2026 թվականը, բայց թույլատրելի է մինչև 36 թվականը։ Երկրորդ էներգաբլոկի արդիականացման համար Ռուսաստանից ստացած 270 միլիոն դոլար վարկի մասով Հայաստանը ռուսական կողմի համաձայնությունն է ստացել երկարացնել վարկի օգտագործման ժամկետը։ Այդ իսկ պատճառով մինչև 2021 թվականը վարկի երկարացում է նախատեսվում, որը թույլ կտա հասցնել երկրորդ էներգաբլոկի արդիականացման աշխատանքները իրենց ավարտին։ Ատոմակայանը Հայաստանի համար ստրատեգիական նշանակություն ունի, ներկայում այն ապահովում է երկրի էներգիայի 40%-ը, ամբողջ ծավալով հզորությամբ աշխատելու դեպքում կարող է մատակա արել մինչև 50%-ը, ասում է նախարար Պապիկյանը։ Ավելին, Հայաստանը պետք է շարունակի լինել էներգիա արտահանող երկիր, բայց քանի դեռ շրջափակված է երկու անբարեհաճ հարևանների կողմից ու այլընտրանքային էներգետիկ աղբյուրներից չի օգտվում, հարևանները պետք է համակերպվեն Հայաստանի ատոմային էներգիայի խաղաղ շահագործմանը։ Այս կերպ Պապիկյանը նաև հակադարձում է Եվրանես Ադրբեջանի պատվիրակության հայկական ատոմակայանի իբրև վտանգի մասին հարցին։ Ատոմակայան այս պահին և ընդհանրապես գործում է միջազգային բոլոր ստանդարտների համապատասխան, և այն գործողությունները, որ կատարվում են, և այն բարձր գնահատականը, որ միջազգային կառույցները տալիս են մեր ատոմակայանի մասին, խոսում է նրա մասին, որ գործընկերների մտահոգությունները տեղին չեն։ Ատոմակայանին երկրորդ կյանք տվող երկրորդ էներգաբլոկի շահագործումը 2026-ից հետո հնարավոր կլինի ռեակտորի Իրանի թրծումից հետո։ Ունենք հիմնավորումներ, բայց թրծումից հետո կարող ենք ևս երկար աշխատել։ Այսինքն առանց անվտանգության հիմնավորման ռեակտորի Իրանի հետագա շահագործումը չի լինի։ Դա տարիներ անց, իսկ մինչև այդ ատոմակայանի աչքի ընկած աշխատակիցներն են պարգևատրվում շնորհակալագրերով, պատվոգրերով։ Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։